արժանի չեմ, Տեր Աստված իմ, որ մտնես իմ հոգու օթևանը, բայց համարձակվելով մոտենում եմ քեզ, քանի որ դու ցանկացար բնակվել իմ մեջ քո ողորմությամբ, դու կհրամայես և կբացվի այն դուռը, որը դու ստեղծեցիր, կմտնես քո մարդասիրությամբ ու կլուսավորես իմ խավար միտքը, հավատում եմ, որ կանես այդ, չէ որ պոռնիկին չվանեցիր, որն արտասուքներով եկել էր քեզ մոտ, ավազակին չմերժեցիր, որը ճանաչեց քո արքայությունը, զղճացող մաքսավորին չդատապարտեցիր, միայնակ չթողեցիր այն հալածողին, որն ապաշխարեց, այլ նրանց քո սիրելիների շարքը դասեցիր, քանզի ապաշխարությամբ արքես եկան, ուստի հավետ օրհնյալ ես հիմա և անվերջանալի ժամանակներում, ամեն։